Ինչ նպատակ ենք մենք հետապնդում թվայնացնելով մեր մշակութային ժառանգությունը։ Զարգացումները պայմանավորված են գլխավորապես մի ֆակտորով՝ տեխնոլոգիա։ Ուզում եմ համարյա հարցնեմ, պարոն Կարապետյան, մենք քանի տարի ենք հետ։ Եթե դուք չեք տեղափոխում տեխնոլոգիական հաշտություն, համարեք, որ դուք կարող եք ձեր բոլոր հումանիտար ֆակուլտետները փակել։ Երբևէ ձեզ հաստատվել եք առաջին հայերեն իմեյլը ով գրեց։ Ով է հայկական Unicode տառատեսակի հեղինակը։ Դե կարող որպես սիրուն բացիկ են ուղարկել։ Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Բուն TV-ի եթերում Բարդ մարդ հաղորդաշարն է եւ ձեզ հետ ինչպես միշտ հոկեբան Զոնա Մանուսյանը եւ բանաստեղծ Կարեն Անդաշյանն են։ Այսօր մենք խոսելու ենք ազգային թվային ինքնության հարցերի մասին ընդհանուր առմամբ եւ գրավոր ժառանգության, հայոց գրավոր ժառանգության թվայնացման հարցերի շուրջ մասնավորապես եւ այս հարցում մեզ օգնելու է մատենագետ Մերուժան Կարապետյանը։ Բարև ձեզ։ Պարոն Կարապետյան, նրանց համար ովքեր չգիտեն, ներկայացնեմ, որ դուք իրոք լեգենդար անձնավորություն եք մեզ համար, մարդ ով կանգնած է մեր թվային ժառանգության թվայնացման ակունքներում, ով ստեղծել է համահայկական թվանշային գրադարանը, իրոք մոնումենտալ կարելի ասել թվային շտեմարան, որ ամփոփում է մեր դասական գրականության ամենակարևոր գործերը եւ դրանով զբաղվում եք արդեն տասնամյակներ։ Եվ թվայնացման եւ թվայնացմամբ եւ թվայնացման հարցերով։ Եվ առաջին հարցը, որ միշտ սիրում եմ քննարկումը սկսել ամենաբազային հարցից, որ կարող է մի կողմից ակնհայտ թվալ, բայց նաեւ անհրաժեշտ է, որ այդ սահմանումը տանք եւ նոր շարունակենք մեր զրույցը։ Ինչ արդյունք, ինչ նպատակ ենք մենք հետապնդում թվայնացնելով մեր մշակութային ժառանգությունը, բացի իհարկե ակնհայտ բովանդակային պահպանության հարցը։ Շատ լավ։ Սկզբից բայց մի փոքրիկ առարգություն թվայնացման տերմինի շուրջ։ Այո։ Ուրեմն ճիշտը գործածելն է թվանշանացում։ Ինչու՞, որովհետև digit-ը լատիներեն ոչ թե թիվն է, այլ թվանշանն է։ Ռուսերեն է կա число и цифра, չէ՞։ Տարբերությունը։ Ճիշտ ասել թվանշային գրադարան, որտեղ իրոք ինքը թվային չի, այլ թվանշանային է։ Մեր այդպես էլ կոչվում է հայ մատենագրության թվանշային գրադարան։ Սա ուղղակի բանի մոտ։ Իսկ երկրորդը փուլ է, մարդկության պատմության զարգացման փուլ է։ Դարապես զարգացումները պայմանավորված են գլխավորապես մի ֆակտորով՝ տեխնոլոգիա։ Եթե գալիս է նոր տեխնոլոգիա, մարդկությունը մի ուրիշ շրջան է տեղափոխվում, թռիչքա ձև, չգիտեմ ոնց կասեք, կամ աստիճանական, տեղեկատվական, համակարգչային տեխնոլոգիաների մեջտեղ գալով բացվեցին մի այնպիսի խնդիրների շարան, որը զգալի դարձավ ինքնության հետ կապված խնդիրները մինիմալ կորուստներով գոնե, ամենանվաստ կորուստներով տեղափոխել այդ դաշտ։ Կորուստները անխուսափելի են։ Անկասկած իհարկե կորուստները ուղղակի օբյեկտիվ են նույնիսկ։ Հա, պիտի մտածեք ավելի ոչ թե կոմֆորտ, այլ ավելի լավ տեղավորվելու այդ դաշտում։ Խոսքը հիմնականում վերաբերում է գիտության միջուղի, ես կխոսեմ միջուղի մասին, հիմնականում հումանիտար։ Այս բaragայում գուցե մեկ գործածեմ հումանիտար եւ հայագիտական, բայց հիմնականում դա մեկի հումանիտարն է։ Հումանիտար գիտելիքի տեղափոխումը այդ դաշտ։ Ինչու, որովհետեւ այդտեղը որ ինքնության շատ տարրեր է, բազում տարերի հետ ենք մենք փախվելու իր պահպանության, զարգացման, ընկալման եւ այլն։ Անխուսափելի է դառնում այդ խնդիրները։ Այ ինքնությունը հենց որպես ֆենոմեն ոչ թե չարչրկված իմաստով ինչպես սիրում են անընդհատ, չէ, ինչ լինում է ինքնությունը առանց բովանդակությունը ճշտելու, բայց ինքնությունը ձեր աշխատանքում շատ շոշափելի իրողություն է, այսինքն այն անշոշափելի ժառանգության շոշափումն, այսինքն այն ինչ որ անոտարելի է մեզանից եւ մեր պատմության մեջ մեզ հետ եկածն է ու մեր պատկանելությունն է մշակութային, հա, ցույց տալիս։ Այ այս ինքնությունը ինքը միշտ ունի լարում, ինքը ունի լարում պահպանման եւ
զարգացման միջև, հա, կամ քոնը լինելու, բայց նաև ուրիշին առնչվելու միջև։ Այս հարաբերություններում ինչպես ենք մենք տեղավորվում այդ գլոբալ հարթակների առումով, այսինքն օրինակ մենք մեր այդ մեր ժառանգությունը, մեր նյութը ավելի արդյունավետ է, որ փորձենք պահպանել օգտագործելով օրինակ այնպիսի շտեմարաններ, որոնք կան, շտեմարան կարող է սխալ բառ օգտագործեն, archive org-նա, չգիտեմ, European-ը եւ այլն, թե մենք պետքա նաեւ փորձենք հենց նեղ իմաստով մերը, հա, Google Books-ը, թե նեղ իմաստով մեր հարթակը պետքա բանենք, ոնց համատեղենք այս մերությունը եւ ուրիշությունը, ոնց անենք։ Մինչև այդտեղ հասնելը մի հարց ճշտենք մենք ինչ ունենք։ Մենք մեր ինքնություն, մենք ուր ենք, ինչ վիճակում ենք եւ այլն։ Տեսեք, Հայաստանում գիտությունների ակադեմիա ստեղծելը անցյալ տարի 40-ական թվականներին գիտական կառույցներ, ինստիտուցիոնալ տեստալու գիտական գործունեությունը Հայաստանում առաջին փորձն է, ճիշտ է, 40 ստեղծվեց գիտությունների ակադեմիա, որի մենեջմենտը, կառավարումը չփոխվեց 50 տարի, մենեջերն է հետը։ Դուք Երևանայում եք ասել, մենեջերը շատ արդիբար չէ այդ ժամանակների համար։ Նու կարող եք ասել պրեզիդենտ, կարող եք ասել դիրեկտոր, կարևոր չի։ Հա, այդ հաստատության մենեջմենտը, հաստատությունը ինքը բան է, կառուցվածքային է, բաղկացած է մասերից, չէ, ակադեմիական ինստիտուտներ եւ այլն, նրանց էլ է վերաբերվում ասածս։ Ասածս վերաբերվում է նրանց կառուցվածքին էլ է վերաբերվում։ Դա միութենական ծրագիր էր, խորհրդային միության, բոլոր հանրապետություններում ստեղծվեցին դրանք համապատասխան լեզվի ինստիտուտ, գրականության ինստիտուտ եւ այլն։ Ներ ինստիտուտային կառուցվածքն հիմնականում նույնն է։ Չնայած մի ազգի լեզուն հազարամյա պատմություն ունի եւ ուրիշ ուսումնասիրության բաղադրիչներ է պահանջում, մյուսը 19-րդ դարի լեզու է եւ այլն։ Բայց սխեման նույնն է։ Եվ այո, սխեման բոլորի վրա տրվեց նույնը։ Դա մինչև այսօր այդպես է։ Կարող եք Երևանայել։ Մինչև այսօր այդ կառուցվածքը, չէ, բայց մինչև այսօր այդ կառուցվածքը չի փոխված։ Լավ է, վատ է, դա այդպես է։ Եվ շատ հաճախ ներսից էլ բողոքներ կլսեք, որ անկախությունից հետո, երբ որ պետությունը ունեցավ կամ դրեց որոշակի խնդիրներ, որ ինքը ուզում էր գիտական հանդրույթից։ Եվ առաջացավ հաղորդակցման խնդիր։ Ոչ հանդրույթն էր պատրաստ պետության խնդիրները լուծելու, ոչ պետությունը գիտական հանդրույթի առջև կանգնած։ Դա շարունակվեց։ Եկանք հասանք այսօր այստեղ։ Ու մեկ էլ այդ ժամանակ մեր վրա թափվեց տեխնոլոգիան։ Ու առաջացավ մի հատ քաոտիկ վիճակ։ Հումանիտար գիտությունների մասին եմ նորից խոսալու։ Դուք Երևանայում եք հումանիտար գիտության բնագավառում գիտնականների առաջ հայտնվեց մի գործիք, որի անունը համակարգիչ է։ Շատ զարմացան, շատ ուշադիր նայեցին, հետո սկսեցին ինչ-որ բաներ անել ու տեսան, որ ինքը շատ հաջող գրամեքենա է։ Կարող են ջնջել, պատկերացնում եք, կարող են տարերը մեծացնել, կարող են տպել, գույն կարող են տալ եւ այլն։ Հիացմունքը տևեց մոտ 2 տասնամյակ, գուցե հիմա էլ շարունակում է ոմանց մոտ։ Համակարգիչը իրենք ընդունեցին որպես շատ հաջող գրամեքենա։ Համակարգչային գիտելիքը մնաց շատ ցածր վիճակում եւ տեխնոլոգիական առաջարկը արվել էր իրենց տեխնոլոգիական առաջարկը, որ իրենք ստացել էին գիտության այդ ճյուղից, պատասխան չստացավ իրենցից։ Պատասխանը ենթադրում էր հումանիտար ոլորտի գիտնականների կողմից բազում ծրագրաշարերի ստեղծումը։ Այսօր լեզվի խնդիրները, այսօր այս դարաշրջանում լեզվի խնդիրները դուք բոլորը ամեն օր զգում եք։ Դուք ձեր համակարգչի խելախոսի հետ հայերեն եք խոսում, թե ոչ։ Ոչ։ Ինչու՞։ Եկեք փորձենք Ինչու՞ ձայնաճանաչման գործիքը չունեք։
Ինձ հասկացաք թե չէ, ինքը չի ճանաչում ձեր ձայնը։ Մտածեմ պիտի։ Նույնիսկ հայերեն ձեր ձայնը չի ճանաչում, հայերեն ձեր խոսքը չի ճանաչում։ Նաև այդ պատճառով, որ բայց ինձ հասկացաք, ես որ ես ասում եմ լեզվի խնդիր, այսինքն լեզուն, լեզվի 21-րդ դարի համեմատ պետք է լեզվի մեքենայացումը կադարվեր երկրում։ Ճիշտ է թե չէ։ Այո, մյուս լեզուներով արված է։ Դա պետք է մեզ հարազատ մներ նաև նոր, տեսեք, այդ menk-ից սկսեցի հարցը, հա, ոնց բալանսավորել, օրինակ այդ միջազգային հարթակներում մնալ կամ լինել, թե մերը ստեղծել, թե երկուսն էլ ու ոնց երկուսն էլ համատեղել, ու եկանք այդ menk-ի եւ ուրիշի հարցին, հիմա ինձ մոտ հարց առաջացավ, որ փաստորեն մենք մեր menk-ից էլ ենք խորտ, որովհետեւ օրինակ հայերեն վիճակում հայերեն տեքստով հեռախոսի օրինակ ֆունկցիաները կարդալը այդքան էլ սովոր տեսարան չի, հա, այսինքն մենք դեռ պետքա ճշտենք մենք մեր հետ ոնց ենք հարաբերվում, այդ քրիստոնեական է, մեկը գործածունները չի, գլխավորը խնդիրները լուծված լինեն։ Այսինքն ընդհանուր առմամբ տեխնոլոգիաները փոխվում են, աշխարհը փոխվում են, բայց մենք չենք փոխվում։ Դուք ներդրվում եք։ Այո, այսինքն խնդիրն այն է, որ մենք չենք մեր ենթակառուցվածքները չենք համընթաց ներդրվում։ Դուք չեք վերցնում։ Այո։ Դուք չեք վերցնում, դուք մնում եք որտեղ։ Ձեր փոխարեն կամ ուրիշը պիտի անի, կամ դուք կորուստ եք ունենալու։ Կամ էլ կօգտվում ես պատրաստից, որ ուրիշ լեզվով։ Այսինքն եթե ուրիշը պատրաստեց ձեր փոխարեն։ Այո։ Ուրիշի հոգի առաջին հոգերի մեջ ամենևին չէ 100-րդական հոգերի մեջ չի մտնում։ Պատրաստել մի գործիք, որ դուք եւ այլ։ Հասկացաք, դա ձեր ինքնության մաս է։ Ուզում եք վերցրեք, չեք ուզում։ Բայց այդ իներցիաներին դիմանում ենք, ասենք կան այդ ուժեղ, լավ կառուցված հարթակներ ու մեր այդ հետ մնացածությունը, հա, չասեմ հետ ամնաց։ Ոնց է։ Որ ասում եմ կորուստները մինիմալ է, ես դրա մասին եմ ասում։ Ուշանում է նույնիսկ բազում են ոլորտները, որ նույնիսկ խնդիրները չեն գիտակցում, թե ձևակերպված չեն խնդիրները։ Իհարկե, տեսեք, թվանշանացման խնդիրը, թվանշանացնում ենք ինչի համար։ Ուրեմն դասակարգելու, պահպանելու, փոխանցելու եւ ուսումնասիրելու։ Դասակարգելու առաջինը։ Ինչու՞, որովհետեւ մարդը իր բնույթով չի կարող չդասակարգել։ Ոչ մեկը իր գիշերազգեստ եւ սուրճի բաժակը պահարանի նույն տարագում չի պահում, չէ՞։ Մարդուն բնորոշ է այդ կատեգորիա։ Այլապես չեք կարող գտնելու, ո՞նց եք գտնելու։ Հետո ո՞նց եք գտնելու։ Այդ իրերը կշատանան, իրերի աշխարհը քրագանությունից գիտեք, դուք ո՞նց եք գտնելու։ Եվ առանց դասակարգելու ո՞նց եք ուսումնասիրելու։ Դուք հիմա ինչի այդ դրա համար են ստեղծվում Դրա համար են ստեղծում էլեկտրոնային շտեմարանները, ուր շտեմավորվում է դարերով կուտակված գիտելիքը կամ նյութը ավելի մատչելիություն ապահովելու հետազոտողին, ուսումնասիրողին եւ այլն։ Դասակարգվում է, շտեմավորվում է տեքստը։ Ասենք մենք հայերենով մեր ժառանգություն ստացած 5-ից մինչև այսօր եղած բոլոր տեքստերը պետք է ունենալ թվային, պետք է մատչելիություն ունենալ, թե ոչ։ Հիմա դրա մի մասը հայտնի է Գուտենբերգի ֆորմատով, ձևաչափով, որ կոչվում է գիրք, տպագիր գիրք, չէ՞։ Այսինքն բոլոր գրքերի թվայնացումը պետք է։ Մի մասը դրանց ավելի ճիշտ ահռելի մասը, որը չի տպված, ծրագիր են։ Այդ ծրագրերը ամբարված են, հայկական ծրագրերը 30,000-ից մի քիչ ավել ամբարված են մի շարք շտեմարաններում։ Իդեպ ես ուզում եի խոսենք այդ հարցի մասին, եթե զուտ տեխնիկական գնահատական էլի, մենք ինչ ժառանգություն ունենք եւ այդ ժառանգության որ մասն է արդեն իսկ թվայնացված, մինչեւ արդեն շտեմավորմանը չհասնելով, որ մասը չէ, ասենք այդ գնահատականը տանք, հետո խնդիրները բացենք։ Կարեն ջան, ուրեմն մոտ 30-31,000 հայերեն ծրագիր ունենք։ Ամբարված աշխարհի ամբարված, ոչ շտեմավորված, ուշադիր է խնդրում են տերմինից։ Աշխարհի մի շարք կենտրոններում, մոտ կեսը Հայաստանում, Մատենադարանում, 4,500, բայց ընդրովի հավաքածու, նաև աշխայական հավաքածուն, Կիլիկիո թագավորությունից հետո Երուսաղեմ, Սուրբ Հակոբյանց վանքում, Մատենադարանում, 4,5-ից մինչև 5,000 Վենետիկ Սուրբ Ղազար, Մխիթարյան հավաքածու, ինչու եմ ասում 5, գուցե նաև 5,5 վերջին տասնամյակում եւս մի 1000 նոր ծրագիր այնտեղ հայտնաբերվեց, բերված, որ չէր ցանկված։
Վեննայի Մխիթարյան մատենադարանում, Ճյուղայում, Պարսկաստան նոր Ճյուղայում, մյուսները օդար պետությունների պետական հավաքածուներում, Ֆրանսիա Բիբլիոթեք Նասիոնալ, British Library, ավելի փոքր հավաքածուներ կան եւ այլն։ Թվանշանացված հաջորդ հարցը ոչ մեկը չի թվանշանացված։ Ոչ մեկը։ Ոչ մեկը։ Այս շտեմարաններից ոչ մեկը դուք ոչ միտեղ չեք գտնում սրա ծերագիր ժառանգության թվանշանացման ծրագիր նույնիսկ ուղեցույց ինչ որ, հա։ Ծրագիր, թվանշանացման ծրագիր դուք չեք տեսնի, երբեք այդպիսի ծրագիր չի գրվել, չի քննարկվել։ Երկրորդ, լուսանկարվում են։ Բայց ծրագրերը լուսանկարվել են միշտ, նախկինում էլ։ Ուղղակի այն ժամանակ ոչ թվային կամերայով, անալոգ, հիմա թվային կամերայով կամ սկաներով։ Տարբերությունը մեծ չի։ Դուք ունեք նկարը։ Ծրագրի էջի նկարը, ասի ընդադրենք։ Նկարը ունենալը թվանշանացման մայր process-ում ամբողջ գործընթացի 3-ից 5%-ն է։ Ակտիվ տեքստ չունի։ Տեքստ չունեք, մետադատան չունեք, մետադատան դատան է։ Տվյալի չի։ Այո, տվյալները տվյալի մասին։ Այո։ Ուրեմն ծրագրերի մասին, քանի որ հարցրեցիք, ասեմ, ծրագրերը ընդհանրապես գիտության մեջ կադաստրիզացվում են։ Դա ինչ է նշանակում։ Նշանակում է ծրագիրը գույքագրվում է եւ դրանք հայտնի են որպես մայր մադյաններ, մայր ցուցակներ։ Երբ որ ծրագրի բոլոր էջերի մասին դուք տեղեկություն ունեք, որ էջից որ էջը ինչ է։ Ինձ հասկացաք։ Այո։ Հա, այլապես Արա ինչ ծրագիր է, երբ է գրվել, ուր է գրվել, գրիչը ով է, այո, մետադատա, բոլոր այն կենտրոնները, ամբարները, ծրագրային ամբարները, որ ես ձեզ ասեցի, դրանք բոլորը ունեն մայր ցուցակներ։ Մայր ցուցակ չունի Մաշտոցյան մատենադարանը, որը մոտ 10 թե 11 հատոր են հասցրել, մի հատորում ֆիզիկապես 300 ծրագիր է տեղավորվում։ Մաշտոցյան մատենադարանի տարբերություն մյուսների միակ հաստատությունն է, որի ամբողջ գործը դա է։ 1922 թվից դա պիտի լիներ, դա մասնագի։ Մյուսները վանքեր են, ճիշտ հասկացեք։ Հա, ասենք ինչքանով որ կարող են։ Սա նա այնտեղ պրոֆեսիոնալ չի։ Հիմա իրականություններ կան։ Այստեղ ասենք 3-4 հազար ծրագիր ենք կարողացել մայր ցուցակի տեսքով ստանալ, հիմնականում այնտեղ ավարտված է։ Հավելյալ հատորներ գուցե լինեն, բայց ավարտված է։ Խնդիրը մեր մոտ է էլի։ Թվայնացման ծրագիր չկա, բայց սա վերաբերում է, մենք խոսեցինք գրի մասին, ծրագիր մշակույթի, բայց նույնն է նյութական մշակույթը։ Դուք կարող եք օրինակ այսօր մտնել պատմության թանգարանի կայք, որոնում տալ, ձեր նախնիները որտեղից են։ Լորի։ Որ ավելի Օձուն, Հաղպատ։ Ասենք եւ պատմության թանգարանում փնտրել թե Օձունից նյութական մշակույթի ինչ ուրեմն նմուշ ունենք, որ ժամանակ բերված եւ այլն։ Կարող եք վեմագրերին է վերաբերվել։ Ամեն ինչին, նյութականն ու տեքստը իրար հետ համադրել։ Դուք ինձ հասկացաք, դուք կարող եք դա անել։ Չեք կարող անել, որովհետեւ դա չկա, ինչու որովհետեւ գույց չի շտեմավորված։ Նույնիսկ հենց այդ նկարի ձևով չեք կարող ենթադրենք եթե կայել ներքին բայց համենայնդեպս դա դուք համացանցում չեք կարող ոչ մի գործիք չեք կարող աշխատացնել այսօրվա մարդու համար ես ճիշտն ասած բարբերաբար ինչ որ կայքերում տեսել եմ մասնավոր նախաձեռնություններ իդեպ էս էլ է հետաքրքիր հարց մասնավոր նախաձեռնությունների հիմնարկների ու պետության դեր բաշխում է այս գործը տեսել եմ մասնավոր ձեռնարկներ որտեղ փորձում են այդ հուշարձանները գույքագրել անգամ այդ նոր տեխնոլոգիայով 3D չափով մոդելներ կազմել այսինքն ինչ որ բաներ ամեն տեղում հուշարձանի մասին տեղում գրել որ ես խոսում եի մշակութային ամբարի մասին համահայկական ամբար է Ուշադիր ինքը մի Հայաստանի Հանրապետության պատմության թանգարանը չի։ Ինքը Հայաստանի է։ Այնտեղ ասենք Կիլիկիո այն թափից կամ Մարաշից վերված ասեղնագործությունը փառահեղ ցուցադրություններ որ անում են, դա փառահեղ նմուշներ է։ Հասկացա։ Նա Հայաստանի Հանրապետության, նա հայ ժողովրդի մեծ լայն շրջան կամ Մադրասից վերված եւ այլն։ Եվ այդ ամբարը շտեմարանի վերածվելու
Վերածելու ենք թե ոչ էլեկտրոնային շտեմարանի նկատի ունեմ։ Դուք ինձ հասկացաք, որ ոչ դուք գտնեք։ Տեքստը նյութականը ինձ հասկացաք, չէ՞։ Այ ոչ նյութական բան։ Հա, հիմա ոչ նյութականն էլ ասենք բանը intangible-ը, որ հայերեն սիրում ենք ասել, անձեռակերտ։ Անձեռակերտ։ Խոհանոց, դա երևի մտնում է։ Խոհանոցը հուսով եմ շոշափելի։ Դա ավելի քիչ ասենք ավանդությունն է։ Ավանդույթներ, հա։ Ավանդույթ, գիրք եք կարդում եւ ձեզ ասում է մտանք տուն օրորոցներ, տեսանք օրորոցախազը։ Ինչ է օրորոցախազը։ Խազը։ Օրորոցախազը։ Այսինքն օրորոցի մեջ եղած երեխան ամուսնացրել են։ Եվ խազա տրվում։ Ուրեմն հասկացաք, չէ՞, բան է։ Երբ լալայան բացեք ազգագրական հանդես, դուք կհանդիպեք այդ ավանդույթներ։ Դուք պիտի հիմա պատմել եմ մի խնդիր, այդ ավանդությունը պիտի շտեմավորվի։ Այո։ Ուշադիր շտեմավորվի։ Ինչպես պիտի շտեմավորվի։ Այո, իհարկե։ Շտեմարանը տետեբեզի, այո, տետեբեզի։ Այդ ով պետք է անին մասնավոր նախաձեռնությունները, ինչ որ պրոյեկտային հիմնարկներ մասնագիտացած, թե պետությունը, որ պետք է անպայման ստեղծի ինչ որ ինստիտուտ, ենթակառուցված, չգիտեմ։ Ստեղծի թե աշխատացնի, վերաստեղծի կամ ոնց որ սկզբից բացատրեցիք ակադեմիայական մակարդակում վերաիմաստավոր, այսինքն ոնց պետք է դա արվի։ Կարեն ջան, այստեղ նախաձեռնությունները տարբեր կարող են լինել, բայց ի վերջո դրանք pedagogan պահպանության տակ գտնվող հաստատություններ են։ Առանց պետության որևէ մեկի քմահաճույքով դրանք չեն կարող։ Այդտեղ առաջացած է Հայաստանում ոչ էլի հաղորդակցային միջավայր եւ մթնոլորտ։ Ինչպես որ ասում եմ, տեղի մենեջմենտը չի աշխատում, Աջ ձեռքը տեղյակ չի ձախ ձեռքից, ինչպես ունենք իրականություններ, ուրեմն որոնց պատճառով, ասենք, դուք նայում եք, մենք անընդհատ խոսում ենք սրանից եւ ինքը անընդհատ չկա։ Ծրագրեր կան կազմված, վաղուց, արդեն տասնամյակներ առաջ, այդ ծրագրերը մնում են թղթերի վրա։ 2007 թվականին ես Գիտությունների ազգային ակադեմիայում ներկայացրել եմ հայկական մայր էլեկտրոնային մատենադարանի ծրագիրը, դետեբեզը, սարքած նմուշը։ Մեծ ոգևորություն, ակադեմիայի նախագահություն զեկուցել ենք հայկական գիտական էլիտային։ Լավ է ընդունվել եւ ոչ թե լավ է ընդունվել, մեզ համբուրել են։ Հետո այդ նույն տարվա աշնանը ուրեմն այդ զեկուցումը հանդես ենք եկել ոչ։ Այդտեղ էր նաև Մատենադարանի այդ ժամանակվա դիրեկտորը, նույնը ինքը։ Աշնանը զեկուցել ենք Սորբոնում Եվրոպական հայագիտական ասոցիացիայի մայր ժողովում։ Նույնը ստացել ենք արձագանքը այնտեղ։ Եվ վերջ։ Հա, այսինքն այդ գերազանցիկին գովելու մակարդակում մնացին։ Չէ, շատ ակնհայտ լինում։ Ինքը հետևողականորեն կասեցվել է։ Այդպես։ Կասեցվել է, այո։ Հիմա ճշմարտություններ կան։ Դա ուշադիր եղեք 2007 թիվ։ Ես մինչև 2057 թիվը չեմ ապրելու։ Ինձ հասկացաք, դենց է։ Աստված մարդուն չափ է տվել, հիմա պետք չի բան անել, էլի։ Այն հիշում եք այն շատ էին ապրում առաջ, չէ՞։ Այն Սուրբ Գիրքը հիշեք, չէ՞, այնց ահագին 500 եւ այդ տվյալա թե չէ, բայց այն մյուսը որ ասում էր Աբրահամը ծնեց, չգիտեմ, որ տղամարդիկ էին ծնում, հիշում եք։ Այդ շրջանը դենց էր, հա։ Այս մի հատ մոտս հարց առաջացավ, ինձ կարևոր է թվում այդ ով պետք է անի, երբ որ մենք խոսում ենք ինստիտուցիոնալ մակարդակում, ավելի հասկանալի է կառուցվածքային պետության պահպանության տակ պիտի լինի, պետության որոշում կայացնողներ կարող են ինչ-որ պատմական փուլերում ասել, չէ, մեզ դա պետք չի, բայց ավելի հենց մարդկային ռեսուրսների իմաստով իմ մոտ հարց առաջացավ, ով այսօր դա պետք է անի։ Օրինակ դուք ունեք, կա ինչ-որ մի հատ նոր սերունդ, որը պատրաստ է այդ էստաֆետը, այո, մասնագիտական համայնք, օրինակ ես մեր ոլորտում ունեմ այդ խնդիրը, շատ քիչ են մարդիկ, ովքեր ուզում են հենց հետազոտող լինել։ Ես կուզեի ձեզնից լսել, որտեղ այս տեսեք, ինչ-որ գյուդեր չենք անելու։ Ուրեմն երբ որ ունեք, անում եք ձեր ռեսուրսով։ Երբ որ չունեք, հին տերմին է, բայց նորովի կյանք ստացած, կարող եք արդապատ վիրագել։ Միշտ է ձեզ խանգարում։
Ուրեմն չունեք հրավիրեք Աստծո սիրուն։ Չէ, այդտեղ փողի խնդիր չի կարող լինել։ Ինչու, որովհետև կներեք գիտության մի ամբողջ ճյուղ, եթե դուք չեք տեղափոխում տեխնոլոգիական հաշտություն, համարեք, որ դուք կարող եք ձեր բոլոր հումանիտար ֆակուլտետները փակել։ Որոնք շարունակություն չունի։ Դու այլապես տպավորություն է, որ դուք դիպլոմ եք վաճառում ուղղակի։ Այո։ Դուք գիտելիք չեք տալիս։ Դա տպավորություն չի։ Տեսնում եք, դուք եկներդ եք ասում եւ ինձ այդ հարցը տալիս եք, ինչի եք տալիս իրական։ Եթե չեք տեղափոխում, այդ ֆակուլտետների գոյությունը անիմաստ է։ Մենք ունենք այդ դուք եք էլի ուղղակի ձեր ոլորտում առնչում կա երիտասարդ սերունդ, որը ուզում է իր վրա վերցնել ինչ-որ բան։ Ոչ թե շատ ավելի երիտասարդ, ինձանից երիտասարդ մարդիկ, որ օրինակ լեզվաբանների խումբ կա, հրաշալի գործ են անում լեզվի մեքենայացման ուղղությամբ։ Ես պարբերաբար 5 շաբթի օրերը ներքին քննարկում ժողովներն են հրաշալի մի խումբ է, նույնիսկ դուրսը ավարտած, վերադարձած եւ այլն, Հայաստանի տեղի լեզվաբաններից բան, բայց շատ քիչ են մնացած բաները։ Թվային հումանիտարիան այսօր Հայաստանում պետք է պիտի դասավանդվեր, ցավոք այդպիսի ֆակուլտետ դու չեք գտնի։ Հիմա պետք է գոնե սկսել ինչ։ Գոնե սկսել ուսուցիչներից եւ դասախոսներից։ Այսինքն առաջին հանգրվանը սովորեցնել իրենք, որ սովորեցնեն ուսանողներին։ Սովորեցնողները սովորեն մի հատ։ Դե սկզբից պիտի իրեն, չէ, պատրաստեք, չէ։ Որտեւ առաջին գծում շփվողը իրենք են, չէ, ուսանողների հետ։ Ոչ թե, ասենք, տարեկան 150 բանասեր կամ ժուրնալիստի դիպլոմ է տալիս, որը կներեք համակարգչի հետ վարվում է, ուղղակի հաջող գրամեքենա է կամ հեռախոսի հետ։ Նույնիսկ չհասկանալով թե ինչու է այդ ստեղնաշարը գործածում, որ հարցնեք հնչյունային կամ գրամեքենային։ Մի հատ հարց տամ, էլի, ինչ ստեղնաշար եք, դուք ինքներդ եք գործածում։ Համակարգչի կամ հեռախոսի վրա, կարևոր չի։ Ստեղնաշարը ֆոնետիկ։ Այո, ֆոնետիկ, հնչյունային, չէ։ Այո։ Դուք կարեն Երևի էլի ֆոնետիկ, հա։ Որը կարծես ստեղծված հագամարտկային գործիք է։ Հա, ինչու, որովհետեւ ինչու։ Հարմար չի։ Դուք գրամեքենայի վրա չեք աշխատել, նոր սեր։ Չէ։ Հա, գրամեքենան ճիշտ է։ Ինչու, որովհետեւ ձեր տեսեք, ձայնավորները, ակտիվ ձայնավորները, որտեղ ամենահաճախն եք սեղմում, ճիշտ է թե չէ։ Իրենք ակտիվ մադերի տակ են։ Չի կարող ճգույտի ամենապասիվ մադի տակը լինել այբը։ Ինչպես հնչյունային։ Ճիշտ եմ թե չէ։ Այո։ Ինքը հագաբնական է։ Դրա համար ձեր աշխատանքը հաստատ կտանդաղի։ Հաստատ կտանդաղի, դուք ուրիշ բանի եք վարժում։ Բայց սովորույթի ուժով, երբ որ ես այդ typewriter-ն էի փորձում, արդեն էդ էր դժվար, թեև կարող է ինքը իսկապես ավելի մարդամոտ է, բայց մենք չենք սովորել։ Նույնիսկ մեքենագրման ձեռնարկներ կային խորհրդային միությունում, ես պիտի ունենամ մի 2 հրադարագություն նույնիսկ տանային թվերից առած, որով սովորում էի արագ մեքենագրել, ժամում իր քանի նիշ, օրվա մեջ քանի նիշ, շաբաթական հաշվարկ էի անում իմ համար եւ այլն, հա։ Հիմա սկսած այդտեղից, որ հասարակ բան է, չէ, ինքը կուլտուրա ու հմդություն է պահանջում։ Դա հմդություն է, ինչպես ձեր աշխատանքները արագանան, ձեր վրիպակները քիչ կլինեն, կնգադեք, հազար բան կա հետևից եկող։ Լավ, արդեն խոսեցինք, որ թվայնացումը եւ շտեմավորումը այդ հումանիտար նյութը դարձնում են նախ եւ առաջ տեսանելի, որոնելի, համադրելի եւ հետազոտելի նախ եւ առաջ, այսինքն ամենակարևոր գործառույթը ուսումնասիրության հասանելի նյութ դարձնելն է դրա։ Ես ուզում եմ խոսենք այն մասին, թե այն գիտնականին, ով արդեն թվային միջավայրում է հաղորդակցում այդ ժառանգության ու այդ նյութի հետ, ինչ հավելյալ հնարավորություններ է տալիս այդ նյութը։ Հնարավորություններ, որ չեն ունեցել անալոգային, չասեմ, թղթային կրիչների վրա ուսումնասիրող։ Այո, իհարկե։ Կարեն մի երկու բան արձանագրենք մինչև հարցերի ընթացքը գնալը։ Իրականության մեջ ակնհայտ է եւ անվիճելի է այլևս, որ գիրքը գիտելիքի նախորդ դարերին ստացման միակ աղբյուրը չի։ Այո։ Բարի բուն իմաստով։ Ինչն է բա, որտեղից են քաղում այդ գիտելիքը։ Ինչ որ բան են։ Սա առաջին հարցադրում, երկրորդ հարցադրումը։ Ինչպեսի պիտի լինի ապագայի գիրքը։
Եվ արդյոք գիրք պետք է լինի, դա թե ուրիշ բան։ Դա ինչ է, մի ժամանակ խոսում էին հիպերտեքստից։ Անցավետ շրջանը։ Այսօր ագնայդորեն Օքսֆորդի գիտաժողովներում եկան եզրակացության, որ դա մեդիա տեքստն է։ Մեդիա տեքստն է, ուշ կա տեքստ, կա նկար, կա վիդեո, դուք գնում եք այսպես։ Հղումներ, ամեն ինչ մեջն է, մեդիա տեքստ է։ Այսօրվա ուրվագծվող պատկերը դա է։ Արտաքին ֆորմա ինքը գուցե չունի, չգիտեմ, բայց ինքը մեդիա տեքստ է այլևս։ Այսօր դա հիմա ձեր ուսանողի գիտելիքը քաղում է անալոգային քշկից, թե YouTube-ից, չէ՞։ Դուք դա չգիտեք, ինքը կամ էլեկտրոնային քիշկը բացել է ավտոքշելուց լսում է։ Այո, աուդիո։ Ձեր ասած գեղարվեստական քիշկը ինքը լսում է։ Հիմա ես էլ ինքս հաճախ։ Ես եմ ասում, էլի բան է, ինքը փոխված, շատ փոխված պատկեր է։ Ես սա ձևակերպում եմ մի ձևով, էլի hard copy քիշկը այլևս գիտելիքի միակ աղբյուրը չի։ Ու հիմնականը չի, այո։ Սա այս երկու չափանիշները, որ ասեցի, սրանք սյուներ են, որից պետք է շարժվենք հետագա բանը տեսնելու։ Առաջ խորհրդային շրջանից էլ դուրսնել ուրեմն դիպլոմային գրելու համար համալսարանում տալիս էին 1 տարի, դիսերտացիա գրելու համար 3 տարի, դոկտորագանը 5 տարի, սենց ժամկետներ կա, ճիշտ եմ թե չէ։ Այո։ Եվ ասենք ասում էին տեխնազոական դիսերտացիա եք գրում մի տարի նյութ հավաքելու ժամ։ Այդ նյութը հիմա դուք հավաքում եք 1 ամսում, կներեք։ Այո։ Երբեմն ավելի։ 3 տարի ինչ եք անում։ Այո։ Ուրեմն լիքը 100-120-ը դուք բան պետք է գրեք, դա ըստեյության լուրջ, եթե հաշվեմ, ենթադրենք 2 հոդված է լինում տարեկան, 2 կամ 3, նորմալ, լավ, հիմնարար հոդված։ Այսինքն առաջի բանը որ փոխվել է արագությունն է։ Բայց կատաստրոֆիկ եւ հիմնարարությունը, ինչու որտեղ դուք եթե ամբողջ նյութը թվայնացված է, դուք հիմնարար, դուք չեք կարող բաց թողնել որևէ բան, որ կարող է վրիպել ձեզանից։ Եթե դուք հետումի ճաշոցի մասին բան եք գրում, առաջ եթե գրեիք, կունենայիք ինչ-որ մի բան։ Բայց հիմա որ գրեք, դուք չեք կարող վրիպել էլեկտրոնային դաշտում, որ պրետորիայի, կոնսերվատորիայի թանգարանում հետումի բուն ճաշոցից մի օրինակ կա իր ինքնագրով, որը Համիդյան չարտերից հետո մեկը տարել վաճառել է պրետորիայի թագավորի պրեզիդենտին $1000 Հիմա չեք կարող առաջ հանգիստ դուք կվրիպեիք որտեղից պետք է իմանաք դուք պրետորիայի ճանապարհը չկար դա ասենք թե գնում եք այնտեղ բայց դուք որտեղից պետք է կռայեք որ պրետորիայի կոնսերվատորիայի գրադարանում հետոմի ճաշոց կա կամ հայերեն ծերագիր Այսինքն կասել ուր գեպի իմանայիր Այսինքն տվյալների աղբյուրների աղբյուրների բանը ավելի ընդգրկուն է դառնում համապարփակ հասանելիություն արդեն ոչ թե նախկինի նման հավաքում եք 1 տարում որոնում եթե լավ կա խելացի դա շատ մեծ այո խելացի որոնումների կազմակերպումը դա եւս մտնում է թվային հումանիտարիայի խնդիրների մեջ խելացի որոնումների դուք ձեր նյութը կհավաքեք մեկ բայց տեսեք ինչ անհամաչափություն կա հնարավորությունները հավաքագրելու նաեւ թվային մեծացել են բայց անելիքներ բայց ոնց որ գաղափարը որտեղ անողին չեք պատրաստել որտեղ անողին չենք պատրաստել հումանիտար ֆակուլտետներում մենք այդ անողին ուսանողին շարունակում ենք բերել նստացնել շարունակում ենք ինչ-որ բաներ ասել 5 տարի, ժամկետը դրած է 5 տարի և վճարը 5 տարվա է, չէ? 5 թե 4? 4 է 5 չեմ անում, մագիստրատուրա կա, բակալավրիատ կա և այլն, չէ? Մենք չենք նայում մնացած բաներին ու մտնում ենք համակարգերի մեջ, ասում ենք, այ ընդեղ սենց, ընդեղ սենց, մի հատ լավ օրինակ ձեզ բերեմ, որ թարմ եմ մոտս 3 եմ նայել Գիտությունների ակադեմիայի նախագահությունը ունի ամսագիր, պատմաբանասիրական հանդես։ 3 նայեցի, որ վերջի համարը, որ լույս է տեսել, ում պահանջով չգիտեմ։ Ուրեմն գրականության ցանկը հոդվածների վերջում պահանջել են դնել գրականության ցանկ։ Լավ, խնդիր չի։ Ասենք բացի հղումից մի հատ էլ ընդեղ, օքեյ։ Բանը գրականության ցանկը պահանջել են դնել
լատինական տրանսկրիպցիայով։ Ոնեմ ասում, տված է այդպես։ Դուք հասկացաք թե չէ։ Լատիներեն տարադարձմամբ հայերեն կամ կշկիրի ցուցակ։ Հարց եմ տալիս։ Ինչի համար։ Ինձ թվում է լատինատար գրել անգամ սոցիալական ցանցերում որոնելի լինի։ Որ որոնելի լինի։ Անգլերեն է, ֆրանսերեն է, լատիներեն է գրեք, բայց տրանսկրիպցիան ինչի համար։ Հա, որ որոնելի լինի։ Դա որոնելի չի։ Հա, անիմաստ է։ Չէ, փաստորեն լավ։ Անգամ լիստը եմ նայել տրանսկրիպցիայի ծրաժը։ Դուք միտքս հասկանում եք։ Սա Երեք զանգել եմ երկուտեղ հարցնելու, սա ինչ է։ Մեկը ասեց գիտության կոմիտեի բանջն, ասի անտրամաբանական է, որբիսի սկոպուս չգիտեմ, ասում եմ անտրամաբան։ Մյուսը ասեց, չէ, վակից է հանձնարարությունը։ Ես վակի մասին մոռացել էի, որ դες կառույցել կա Հայաստանում դեռ։ Վակ, բարձրագույն որակավորման հանձնաժողով, ես մոռացել էի, որ կա, որտեղ երկրագնդում դες բաներ չկա, post-սովետիկ տարածքներում դեռ կա։ Որտեղ եթե համալսարանը մեկին դոկտոր է կամ տեխնազո է շնորհում, իր համալսարանը է, ինչ որ միադել հաստատող մարմին, բայց մեր մոտ լավ եւ կա, բան չեմ ասում։ Ուզում ա լինել, թող լինի ինքը։ Բայց թող գործ անի։ Դա գործ չի։ Դա այդ եթե իրանցից է եկել, դա ոչ միայն գործ չի, դա գիտություն է։ Բարի բուն իմաստով։ Ակադեմիական այդ ակադեմիական ամսագիրը ունի խմբագրական խորհուրդ ակադեմիկոսներից բաղկացած։ Համարյա հարցնեմ, պարոն Կարապետյան, մենք քանի տարի ենք։ Մենք քանի տարի ենք այդ մոտավորությամբ։ Այդ մասին չխոսենք, բայց այսպես չի լինի շարունակել։ Դուք ինձ հասկանաք, տեսեք, ամենաագնառու բաներից ասեմ ձեզ։ Հայաստանում գիտությունը այսօր գիտությունը չի կառավարվում, ինքնահոսով գնում է։ Խորհրդային միությունը նախագահությունը բաժանմունքներից է բաղկացած, որոնք կոորդինացնում էին։ Մասնագի նաև ղեկավարում էին։ Վերջի 30 տարում դրանք շատ տգարած են այդ կաբերը։ Բայց պետության ֆինանսավորմամբ։ Հետո պետությունը որոշեց ստեղծել մի հատ նախարարությունը որոշեց ստեղծել մի հատ միջանկյալ օղակ, որ ակադեմիայի նախագահությունից իբր ազատվի։ Իր միջոցով է փոխանցումները արվում։ Վերջին օրենքի նախագծով այդ բոլորը արվում է մի կառույցի, որ կոչվում է գիտության պետական կոմիտե։ Կոմիտեն է, այո։ Փոխանցվում այնտեղ փողերը, այնտեղից հոսքը գալիս է այստեղ։ Ակադեմիայի նախագահությունը վերածվում է ՀԿ-ի։ Okay։ Բան չեմ ասում, չեմ վիճում սրա շուրջ։ Հետաքրքիր չի, որովհետև գիտությունը ակադեմիայի նախագահությունում չի ստեղծվում։ Ահա։ Բայց գոնե պետք է չկասեցվի դրան այնտեղ, էլի։ Բան չեմ ասում։ Հա։ Բայց մի հատ ուրիշ հարց է առաջանում։ Լավ, փոխանցել եք այնտեղ։ Բայց պարզվում է, որ այնտեղ գաղափ մեկը չկա, մեկը տեղի համար, որ հասկանում է հումանիտար գիտություններից, ամբողջ ոլորտից։ Եղբայր, ես հասկանում եմ, որ լավ աշխատող գիտնականը չի գնում վարչարար դառնալու։ Ճիշտ հասկացեք, դա էլ է լուրջ խնդիր ցանկացած պետության համար։ Ոչ մի աշխատավարձով չես գնում չինովնիկ դառնալու։ Անկեղծ։ Most ուզում են նստել գիտությամբ զբաղվել, ինչին է պետք գնա։ Մի հատ այսպիսի հարց այնուամենայնիվ ուզում եմ ռիսկ անեմ ու տամ։ Այս մեր արդեն իսկ ավանդված արդեն ոնց որ իր տեղն ունեցող մշակույթը թվայնացնելու, շտեմավորելու եւ հետազոտելու խնդիր ունենք, բայց զուգահեռաբար նաեւ ասած պրոցեսուալ մշակույթ էլ է, չէ՞ ստեղծվում։ Օրինակ, չգիտեմ, այսօրվա ստեղծվողը, հա, այս ընթացիկ մեր մշակույթը YouTube-ներում, հետազոտական աշխատանքներում, չգիտեմ, ինչ որ սոցիալական ցանցերում դա էլ է, չէ՞, տեղեկույթ գիտելիք։ Այ դրա հետ հումքա դա հումքա թե դա ինքը իրան պահում է, պահպանումա թե դա էլ ունենք անելու։ Մի բան ես հարցնեմ։ Ամբողջ պատմական տարաշրջանում ինչ ստեղծել ենք, գիշկ է, թուղթ է, չգիտեմ, ժառապատկեր, սենց տենց ամբարել ենք, ճիշտ է թե չէ։ Կարող եք ինձ բացատրել այսօր թե թվային աշխարհի արխիվները մենք մտածում ենք դրա մասին եւ պահպանելու եւ ոնց պետք է, այսինքն ինչ ենք անելու, ձեր անձնական նամակագրությունը։ Ես շատ եմ մտածում։ Google-ը ունի, բայց Google-ը իմ հոգս չի, Google-ը Հայաստանը չի։ Ահա։ Ինձ հասկացաք։ Իմ հետագայում ինքս ինձ հասկանում։ Հայկական հաստատություն, որի ենթադրենք, Պոլսի կամ Երուսաղեմի մայրաթորի արխիվները էլեկտրոնային։ Մեկը Թուրքիայում է, մեկը Իսրայելում է, մեկը Հայաստանում է։ Հարց։ Դրանց էլեկտրոնային արխիվների ճակատագիրը ինչ է։ Գիտեք չէ՞ որ դրանք կորցնելը նախկինի նման չի, որ մեկ կոճակ
որի վրա դիլեյտ է գրած։ Եվ կարա քաղաքական որոշում լինի դա նաև։ Հա, բայց դուք ճնջում եք ձեր համակարգչից, բայց Google-ից չեք կարող ճնջեք։ Լսում եք ինչ եմ ասում։ Դուք ընդեղի սերվերին մատչելիություն չունեք, չէ՞։ Դուք ձեր նկարը ճնջում եք ձեր համակարգչից։ Հա, հասկանալի է։ Հետքը միշտ կա, միշտ վերականգնելի է։ Բուն արխիվը ձերը չի, դուք մատչելիություն չունեք բուն արխիվին։ Այո։ Բուն արխիվի տերը ուրիշ է։ Սոնայի հարցը երկու կողմ ուներ, ես sense հասկացա, այսինքն մի կողմից տարերայնորեն ստեղծվող թվային հետքը հայագիտության համար կարիք ունի էլի շտեմավորման, ուսումնասիրության, մի ձև արխիվավորման եւ ձեր ասած ասպեկտը այդ թվային արդեն ստեղծած ժառանգությանը ռազմավարական կառավարման տեսակետից, անվտանգության տեսակետից պաշտպանելու խնդիրը եւ զարգացնելու եւ հետազոտելի դարձնելու։ Անկասկած հարցը կա, գուցե հարցին հարցով որ պատասխանեմ ավելի լավ լինի, էլի։ Երբևէ ձեզ հարց տվել եք առաջին հայերեն email-ը ով գրեց եւ ով ստացավ։ Ես չէի մենակ կարծել։ Չէ, որովհետեւ դա խնդիր էր։ Հայերեն ինչպես պիտի գրես։ Հայերեն նկատի ունեք։ Հա, հայերեն էլեկտրոնային նամակը, հայատար։ Եվ դա մի ողջ արարողություն էր, որ արվել է, բայց շարունակեմ, առաջին հայերեն քիշկը, որ տվել է համակարգչի օգնությամբ, ոչ քիշկն է, որ գոնե շարվածքը արվել է համակարգչով։ Սահմանադրությունը։ Չէ։ Այսինքն հայտնի է դա։ Հա, ես ֆիքսել եմ, ասեք որ իմանանք։ Երուսաղեմում Մայքլ Սլոունը պատրաստեց Թավթի սաղմոսները Շահե Սրբազանի հետ 87 թվականին։ Նախնական խմորատիպ տառատեսակներով գիրքը հավաքվեց համակարգչով նոր տարվեց տբարան։ Առաջին Թավթի սաղմոսներ։ Լավ, շարունակեմ։ Ով է հայկական Unicode տառատեսակի հեղինակը։ Այս որ բոլորը աշխատում եք օնլայն Թարումյան, չէ։ Ռուբիկը իմ ընկերը Թարումյան Ռուբենը ինքը տառատեսակ կոդավորման էնկոդինգի հեղինակը ովքեր են։ Հայկական հիմնօրինակը, դուք ինստիտուցիոնալից եք խոսում։ Ինչու՞ դա գիտությունների ակադեմիան է արել։ Մի հատ հայկական հիմնօրինակ գրեք ինտերնետում։ Մի հատ տեսեք ովքեր են արել։ Հայ համակարգիչ կենտրոնում հայ մասնագետների մի խումբ։ ACCM-ը։ Այո, ոչ թե արել է գիտությունների ազգային ակադեմիայի հաշվիչ կենտրոնը։ Ոչ։ Դրանք մասնագետներ են առանձին, որոնք իմպուլս են ունեցել անելու։ Իմպուլսը ունեին, բայց հաստատությունը ընդառաջ չի գնացել։ Դա նույնիսկ խոչընդոտներով է երևի։ Ես ամենասկզբում ձեզ ասեցի մենեջմենթի բացակայություն, չէ՞։ Այո։ Ճիշտ եմ, հասկացաք ինձ, չէ՞։ Այո։ Եվ որ դու ունես այդպիսի վիճակ, չի ստացվի։ Կամ պիտի ելնեն ուրիշ ձևանալ։ Այսինքն մենք նախնական խնդիրները չլուծած արդեն բարդ խնդիրներ են բարձրացնում։ Դուք ինձ հասկացաք։ Հիմա քանի մարդ գիտի Ռիչարդ Յուատի անունը։ Այդ շոտլանդացի տղու հայկական Unicode տառատեսակները ինքն է։ Հասկացաք թե չէ։ Ճիշտ է։ Ռիչարդ Յուատին միշտ պետք է հadoop հրավիրել, հadoop հաղորդում անել, գուցե կնոջն էլ կինը հայուհի է։ Շոտլանդացի այդ տղան, որ ստեղծեց հայկական Unicode։ Ես չգիտեի։ Հա։ Այստեղ ոնց որ ազգային սնափառություն էլ կարող է դեր խաղացածնի, թե ինչի մենք չգիտենք, որ դա անողը հայ չի եղել։ Ինչ որ երևի կես բերանել չի ասում, հա։ Չէ, մասնագիտական խումբը շատ լավ գիտի շփումներով, մենք մշտական ասել ենք, բայց այս ասածս բխես նայես, որ Կարենը եւ դուք այդ հարցերը մեջտեղ բերեցիք ինստիտուցիոնալ կներեք, բայց այս մարդիկը փախվում են սրա հետ։ Հիմա այն տղայի ուղեղը մի քանի կիլոմետր առաջ է աշխատել։ Կներեք, ձեզ հարց տամ այդ դեպքում։ Դուք ինչ եք անում այստեղ, երբ որ ասենք Հայաստանի լրջագույն գիտական հաստատությունները գրքերը տպում եւ համացանցում դնում են ոչ Unicode։ Անձամբ ձեզ հարց եմ տալիս։ Ինչ եք անում դուք։ Փաստաթղթաշրջանառությունն էլ է հաճախ ոչ։ Ինչ որտեղ կա, ինչ որտեղ չէ, բայց առնվազն փոխվել, անգամ Մայրաթորն է արդեն սկսել հայատար հաղորդագրությունները։ Ոչ Unicode գիրքը համացանցում որ դնում ես։ Իմաստը ո՞րն է, բացատրեք ինձ։ Դուք կարող եք որոնում անել, դուք որոնում եք անելու այդ տեքստով, ինչով։ Հա։ Այս շատ կարևոր խնդիր եք բարձրացնում։ Սա գիտություն է, չէ։ Հա, սրանից մի հատ եւս մի հարց է բխում, որի մասին կուզեի անդրադառնալ։ Այսինքն, երբ որ մենք թվային հետք ենք ստեղծում, ինքնություն ենք ստեղծում, տարերայնորեն թե կազմակերպված կապ չունի։ Ուզում եմ արդեն սահուն ավարտին մոտենամ մեր հաղորդումը, որովհետև ժամանակն էլ է քիչ։
Այս նոր արհեստական բանականության տեխնոլոգիաները մի տեսակ զգացողություն ունեն, որ ինչ արվում է արհեստական բանականության այդ լեզվական մոդելը սովորացնելու, հմտացնելու, վարժացնելու համար է արվում։ Այսինքն մեր ողջ թվային ժառանգությունը, թվային հետ կսենց տենենց ոնց որ ծառայի, որ այդ մոդելը կատարելագործվի։ Դուք չեք անի։ Եվ եթե մենք չենք ստեղծում ուրիշը կանի այո, ինչի մասին է խոսքը։ Տեսեք, վերջերս ես մի քիչ ուսումնասիրեցի բանը, կա որ իմ խնդիրս բանն է, ինչքան լավ է աշխատում հայերենով, ինչքան լավ է աշխատում արևմտահայերենով, եւ երրորդը, ինչքան լավ է աշխատում դասական ուղղագրությամբ։ Վերջը կանգառա cloud-ի վրա, սկսեցի հարցեր տալ եւ ուղղագրությունը փորձեցի։ Մի էջ տեքստ տվեց, ճաշկերս լավ չէր տեսնում, էկրանին չկաշտացի, տվեցի, ասի նայեմ, կեդադրական վրիպակ նույնիսկ չկդա։ Ինքան էի տպավորված կարեն չես պատկերացնում։ Բայց առաջին տպավորությունս, բայց սա թողնենք հələ չգնանք արհեստական բանականության։ Լավ, կարելի է խոսել օրերով, շաբաթներով բան, եւ շատ լավ ընկերներ եւ հաջորդ ծերունդ ունենք, որ շատ լավ խոսում են ու ինչ արժի մենակ հրան մեր երկրում Հրանտ Խաչատրյանի նման տղա ունեն, չէ՞։ Հրանտի նման տղա։ Բան է։ Ուրեմն այդ մասը པարզ է, բայց մինչև այդտեղ հասնելը ժողովուրդ մենք Օվգիանոս անելիք ունենք, որ չենք անում։ Մենք շարունակում ենք տրանսլիտ։ Академия ժամանակին հրադարագեց Армяно-русское отношение, сборник документов։ Մեջը ուշադրությունս գրավեց մի հատ փաստաթուղթ կար 1721 թիվ Ղարաբաղից գրված է Պյոտր Ալեքսեևիչին, Պետրոս առաջինին։ Պյոտր։ Ուրեմն ինքը գրված է հայատար ռուսերենով։ Հասուդարյու, Ռոսիի, Պաստորեն էս Ատմելիկը, Վարչախը։ Ռուսերեն գրող, ռուսական գրող։ Ասում են տված է այդպես, տրանսլիտով է։ Ես հայատար թուրքերեն փաստաթուղթեր էի տեսել։ Ոչ միայն, այնքան լեզվով ունենք, բայց այդ Օվկիանոս անելիքի մասին որ ասում հայատար ռուսերենով ցարին որ գրում ես, մնում է որ մեկը իր մոտ ուղղակի հայերեն տառերը իմանա, կարտա։ Մնացածը ցարը կհասկանա։ Դե կարող որպես սիրուն բացիկ են ուղարկե բանկավետը։ Իրավունք ունեք։ Էս իմ մոտ չի կարելի մեր գրականությունը վերածել տրանսլիտի։ Դե հա։ Ինչ հասկացա, թարգմանեք։ Տրանսլիտի վերածելը որն է։ Մի հատ ռեակցիա ունեմ, ուզում եմ ասել, դուք էլ արձագանքեք ամեն դեպքում ինչքան ուժը։ Հասկացանք, որ մենք պետքա թափով վազենք իրականում, բայց նենց իրավիճակա մի հատ էլ ոտներից տակ ինչ որ բան են կպցրել, չենք կարող նույնիսկ քայլենք։ Ես անդադ նաև մեր ոլորտում եմ ունեն մեծ զգացողությունը, որ շատ բան կա անելու, բայց ու տեմպա պետք, բայց տեմպը անընդհատ խոչընդոտվում է տարբեր պատճառներով։ Ու հենց նոր ինձ մոտ մի հատ միտք առաջացավ ձեր խոսքի ընթացքում, որ պահպանում ասվածը ոնց որ հայկական իրականության մեջ ավելի շատ ոնց որ զուգորդվի հինը մնալու հետ, այսինքն ոնց որ գուցե դա է պատճառը, որ չեն հասկանում, թե ինչի է կարևոր նոր տեխնոլոգիան sense վերցնելը, որովհետև ոնց որ ես տպավորություն որ մարդկանց թվում է, որ ինչքան հին մնա, ինչքան հին վիճակում մնա, այնքան ինքը ավելի պահպանելու տրամաբանության մեջ, այսա ոնց փոխվի։ Գիտեք, տարբեր ժամանակներ ենք ապրել։ Մոնղոլների ժամանակվա հիշադակարան կա մի հատ, որ ասում է դառը ու նեղ ժամանակ էր։ Ես գրում։ Ասում է հայրենիքը էժան էր, ոսկին թանկ։ Դուք ես սա կարող եք 1000 ձև մեկնաբանել։ Ճիշտ է։ Հայրենիքը էժան էր, ոսկին թանկ։ Ոսկին հայրենիքից թանկ։ Ոսկին չէ հեչ բան, բայց հայրենիքից թանկ էր։ Մեզ որ խոսում են ոսկե դաշտ, պատմիչ, խորենացի, ամեն մարդուց խորենացի գլսես։ Խոսք գլսես հայոց պատմությունն է գրել, թե Հայաստանի պատմություն, բան, չէ։ Այդ մարդկանց ես ոչ մեկը վստահեցնում են ցես։ 1000% են վստահեցնում, միլիոն տոկոսով։ Խորենացու որևէ ծրագիր չի տեսել։ Դիրեկտորներից խոսացող ակադեմիկոսներից մինչև չեն բացել ոչ մի ծրագիր։ Եղիշեից, Բուզանդից, Փաստոսից եւ այլն։
Ձեզ ինչ է թվում 5-րդ տարի այդ ծրագրերը հասել են մեզ, շաբիկը վրեն, խորագիրը եւ պետհրատ տագը գրած։ Միտե դենց եք մտածում։ Նշանակում ոչինչ չգիտեք հայ ծրագիր ժառանգությունից։ Ձեզ թվում է խորենացուց է։ Գիտեք խորենացու ամբողջական ծրագիրը, որ մեզ հասել է որ տարի 17 1670 շնորհիվ Վաշտան Փաղիշեցու դպրոցի։ Հիմա այնտեղ շաբիկ չկա, հայագետները, գիտնականները խորագրերը վերականգնում են տեքստից ու բնագրից ելնելով։ Խորենացին իշ բոլոր գլուխների վերջում, քշքերի վերջում, ասում է ավարտեցավ, ասենք, ծննդաբանությունս երկրիս հայոց մեծած։ Դրա հիման վրա Մատենադարանի վաստակավոր գիտնականներից Արտաշես Մատևոսյանը մի փառահեղ աշխատանք ունի գրած խորենացու գործի խորագիրը, որը լիակատար ընդունելի է ծայրից ծայր այդ աշխատանք։ Գործը կոչվել է Պատմություն հայոց մեծած, որը նշանակում է մեծ հայքի պատմություն, ոչ թե մեծ հայերի, ինչպես գրաբար չիմացող ոմանք թարգմանել են։ Մեծ հայքի պատմություն, այսինքն Հայաստանի պատմություն, ճիշտ է։ Այո։ Ամենամեծ հայ պատմաբան Ադոնցի ամենամեծ աշխատանքը, որով ներկայանում ենք աշխարհին, կոչվում է Արմենիա վեպող Յուսինյանը։ Ճիշտ է։ Այդ Բյուզանդա իշ գործը, ասում է բյուզանդարան պատմություն։ Սա ասում եմ ինչի համար։ Այդ այնքան հեշտ է ելնել արմատը չիմանալ, բայց ինչ խնդիր կար այդ հեռախոսով որոնել այդ բոլորը, եթե թվային շտեմարան ունեինք։ Ճիշտ եմ թե սխալ։ Եթե ծրագրերը բոլորը նկարագրված են։ Ճիշտ եմ։ Ինչ գաղտնիք ունենք, որ դա չենք անում։ Որ աշխարհի սպան ենք ուզում թաքցնենք։ Աշխարհը մեզնից լավ գիտի տեղ ինչ կա։ Հին ձևի մեջ ենք։ Կներես կարենես կնպանարից։ Հա, այս հռետորական եւ հույս ունեմ ոչ միայն հռետորական, շատ ակտուալ հարցադրմամբ էլ կուզենայի ամփոփել այսօրվա հաղորդաշարը, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մատենագետ Մերուժան Կարապետյանի հետ այսօր քննարկեցինք մեր հայոց գրավոր ժառանգության, նյութական եւ ոչ նյութական ժառանգության թվայնացման եւ նոր ժամանակներում հասանելի դարձնելու, շտեմավորման եւ հետազոտելի, համադրելի դարձնելու խնդիրների հրատապությունը։ Հուսով եմ ձեզ հետաքրքիր էր այս քննարկումը, ցտեսություն։